Tsarukyan dashinki tsragrayin 15 arachnahert khaylera. Michin kensatoshaki chapa hamapatasxanetsnel nvazaguyn kensapahovman zambyugin. Ayn bartsratsnel 25000 dramov yev parberabar indeksavorel. Arachika 3 tarinerin pokheru michin zernarkutyunnern azatel harkerits. Պետության կողմից վարկավորել եւ խրախուսել գյուղատնտեսական արտադրությամբ զբաղվող անհատներին եւ ընկերություններին։ Գյուղատնտեսական վարկերի տոկոսը չպետք է գերազանցի 3-ից 5% շեմը։ Ծառուկյան դաշինքի կողմից ձևավորվող նոր կառավարության առաջին որոշումը լինելու է արագաչափերի եւ կարմիր գծերի վերացումը։ Գյուղացիական տնտեսությունների համար տարեկան 1 հեկտար հողամասի ворոքման դիմաց վճար սահմանել 1000 դրամ։ Tsarukyan Dashink, փոփոխությունների եւ կառուցելու ժամանակն է։